ման հանցագործների հետ ունի կոնկրետ պայմանավորվածություն ու կոնկրետ մի նպատակ։ Այդ նպատակը շարադրվում է հետևյալ կերպ. Հաղթած ազգին դարձնել պարտված, պարտվածներից ծնկի բերել, ծնկի բերածների գլուխներ հնազանդությամբ դնել թուրքի թրի տակ։ Սա միակ հանձնառությունն է, որ այս անհայրենիք տականքը երբևէ ստանձնել է ու երբևէ որևէ առաքելություն, եթե ինքը ունեցել է, բացառապես այս նախադասության մեջ ամփոփվում է։ Ուրեմն այս առաքելության անունը պարբերաբար դնում են համակեցություն թուրքի հետ, խաղաղություն թուրքի հետ, հետո պարբերաբար հաղթում ենք, հաղթելու ենք, հաղթեցինք, հետո որոշ ժամանակ հետո գնում է բարբաջում ազգային ժողովի ամբիոնից, որ մենք մեզ երբեք պարտված չենք համարել, երբ որ իրականում ինքն է մեզ տարել պարտության։ Հետո դրա անունը դնում են արծրուն, արծրունի հեքիաթներ, հետո էրատո, ըստ նպատակահարմարության։ Բայց դրանից ոչ ծրագիրը, ոչ էլ այդ ծրագրի նպատակը ոչ մի վայրկյան չի փոխվում։ Այս մարդիկ մեզ զրկել են անգամ, անկեղծ եմ ձեզ ուզում ասել, երրորդ երկրներից կամ երրորդ պետություններից ու անձանցից որևէ բան պահանջելու իրավունքից ուղղակի, որտեղ մեզնից խլել են սրանք մեր երկիրը, մեր ապրելու իրավունքը, մի բան ա սրանց մնացել, ուզում են մեր մտածելու և գործելու ունակությունը մեզնից խլեն ու վերջ, իրա առաքելությունը կհամարի ավարտված։ Երբ որ մենք երրորդ երկրներից բան ենք խնդրում, մեզ ասում են, «Այս Դավաճանին բերել, նստացրել եք ստեղ, մենք ինչ անենք»։ Երբ որ մենք ինչ-որ մեկից ինչ-որ բան ենք ուզում, մեզ ասում են, «Ձեր ապրելու իրավունքը»։ Այս ոչնչություններն են վերացրել, այս ոչնչություններն են արգելափակել այնպես, ինչպես թուրքին հանձնեցին Գորիս կապան ճանապարհը, ինչպես թուրքին են ուզում հանձնել Ջերմուկն ու հայաթափել են Ջերմուկը։ Ընդամենը մի քանի ամիս առաջ էր, որ մեր բոլորի կյանքի իրավունքը անցնում էր Ջերմուկով։ Ու ինչ արեց մեր Ջերմուկով, որ երբեք ոչ մեկի մտքով չէր անցնելու, որ մի օր կարող է դառնա թուրք-ադրբեջանական ոտքերի տակ ինչ-որ սակարկման առարկա։ Բայց Նիկոլը դա էլ արեց, մեր ապրելու իրավունքը այնտեղից կտրեց, հիմա ուզում է կտրի Լաչինում, ու այսպես հերթով մեզ վերացնելու հստակ նպատակ ունի սա, ու անունն էլ դնում է, թե հպարտավոր թուրքա։ Գիտեք ինչի ա դա ասում, ուզում ա ասի, նայեք, հրապարակի կենտրոնում, Երևանի կենտրոնում, Հայաստանի սրտում, կգամ կասեմ, որ թուրք եմ նստած, ու դուք հայերդ իմ հանդեպ դատաստան չեք կարող տեսնել, այդ հենց մեզ ձեր ա ուզում առած լինի։ Բայց այդ ոչնչություն, ես քեզ ասելու ուրիշ բան ունեմ, դու թուրք չես, է որ մենք մեր ձերքերը քեզնով կեղտոտենք ու դատաստան տեսնենք, դու ընդամենի թուրքի կատարածու ստրուկ ես, ու քո դատաստանը թուրքի կատարածու ստրուկի պես էլ տեսնելու ես։ Հարգելի հայրենակիցներ, 21-րդ դաշն է, կներեք, բայց պիտի ասեմ, մեզ աշխարհն ապացուցում է, որ մեզ ապրելու իրավունքը բնական ու հիմնարար չեն տվել, մեզ հայերիս դա չեն տվել, մենք դա պիտի վաստակենք, ապրելու իրավունք պիտի ունենանք այն ստանալուց հետո։ Ես հասկացել եմ, որ այդ ապրելու իրավունքը մենք ստանալու ենք միայն արժանապատիվ պայքարով ու դավաճանների դատաստանով։ Ես մեզ բոլորիս մի մաղթանք ունեմ, արժանապատիվ պայքար ու դատաստան ես դավաճանի համար, արժանապատիվ պայքարն է մերը ու դատաստան ես դավաճանի համար։ Ապրես, ապրես, ապրես։